Ես մեկ անգամ եւս դիմում եմ առողջապահության նախարարին եւ ամենայն լրջությամբ։ Տիկին Ավանեսյան, ես հասկանում եմ, դուք մասնագիտությամբ իրավաբան եք, բայց պետք է նկատեք, որ հիվանդի վիճակը գնալով ծանրանում է, ու երբ որ Փաշինյանը հարձակվում է քաղաքացիների վրա, ոչ թե բաժանեք այդ կռիվները, այլ զբաղվեք հիվանդի առողջության հարցերով։ Դրանով շատ կարևոր խնդիր եք լուծելու։ Նախ մեր քաղաքացիներին հեռու կպահեք շառից ու փորձանքից, ինչպես նաև հիվանդի վիճակը թույլ չեք տա ավելի բարդանա, որտեղ ամեն մի իր ելույթից հետո նոր քրեական հոդվածներ է շալակում։ Հետևաբար մեկ անգամ եւս դիմում եմ ձեզ, զբաղվեք հիվանդով, կարող եք մոտակա կլինիկաներից մեկում մեկուսացրեք հիվանդին եւ զբաղվեք նրա առողջության հարցերով։ Հակառակ դեպքում դրանով շատ կարևոր գործ կանեք մեր քաղաքացիներին շառից, փորձանքից եւ չարիքից հեռու կպահեք։ Մի թողեք հիվանդի վիճակը ավելի բարդանա եւ նորից դիմում եմ ձեզ, մեկուսացրեք նրան։